Բարև ձեզ։ Բարերան անձոր են այս օրերին փոխանցելու այն, ինչ մենք զգում ենք։ Ես առավոտից մտածում եի այսօր եթե դուրս գամ, թե ոչ։ Գուցե արժե լրել կամ նստել էկրանի առաջ ու ոչինչ չարտասանել։ Եթե մի քանի օր առաջ մեր զգացողությունները մենք փորձում էինք համապատել 2016 թվականի իրադարձությունների ահա այդ ապրիլյան քարորյայի, ապա այսօր իր, իրավիճակը ավելի ու, ավելի շատ է նմանվում 90-ականներին։ Ես կասեի նույնիսկ 1988 թվականին, երբ մենք ազգովին խնդրում էինք սովետական մեծ միությանը լուծել Ղարաբաղի հարցը։ Դուրս էին գեկել փողոց, մեր հայացքը հառած դեպի Ռուսաստան, դեպի Մոսկվա, դեպի Կրեմլ եւ կանչում էինք Լենին, Պարտիա, Գորբաչով։ Մենք ցավում ենք, թե մեր մեծ եղբայրը լսելու է մեր ձայնը, անցալու է մեր խնդրանքին եւ լուծելու է այս հարցը, որը տարիներ շարունակ ծանրացել է հայաստանի հայ ժողովրդի սերին։ Այսօր մենք կրկին մեր հայացքը հառել ենք դեպի Եվրոպա, դեպի Ռուսաստան, դեպի Արևմուտք եւ ակնկալում ենք, որ մեզ օգնության են հասնելու դրսից։ Մեր բոլոր ուղերձները ուղղված են միջազգային համայնությանը գլոբալ մեծ պետությունների ղեկավարներին մենք հույս ունենք, մենք հույս ենք փայփայում, որ նրանք միջամտելու են եւ մեզ հետ անհավասար մարտի մեջ մտած ագրեսորներին կանգնեցնելու են։ Մենք անընդհատ խոսում ենք այն մասին, որ այսօր միայն հայ, ադրբեջանական, Ղարաբաղի, Ղարաբախ եւ ադրբեջան հակամարտության հետ գործ ունենք։ Այս հակամարտությունը արդեն մասնակից է Թուրքիան։ Այդ դերերությունը որը տասնապատիկ գերազանցում է մեզ իր հզորությամբ, իր բանակով։ Ուժերը անհավասար են եւ հասկանալի է նաեւ այն ակնկալիքը, որ մենք ունենք Եվրոպայից եւ համաշխարային մարդկությունից։ Սակայն այսօր կրկին այսպես իրավիճակ է ստեղծվել, որ մենք ստիպված ենք իջել Սիամանթոյի հայտնի խոսքերը օվ մարդկություն, թող ես թքնեմ քո ճակատին, օվ մարդկային արթարություն։ Մենք հիշում ենք նաև Ղրիմյան հայրիկի խոսքերը, որն ասում մեր էր՝ «մեր շերեփը պարզված թղթից է»։ Մենք հիշում ենք այսօր Իսրայել օրի տարապանքները եվրոպայի դռներին, երբ հույսով ու հավատով հայ ժողովուրդը ակնկալում էր եվրոպայից օգնության, սակայն պարզվեց, որ եվրոպան խոլ ու համը մեր կարիքի, մեր ցավի առաջ։ Որ մենք միայնակ ենք այս դժվար, այս ծանր պահերին այսօր թերևս մեր հույսը պիտի միայն մենք լինենք, միայն մեր ժողովուրդը, մեր զինվորը, մեր ուժը, մեր հյուրությունը։ Բայց այսօր նաև պիտի մեր հայաց կողvast լինի մեր իշխանություններին։ Մենք պիտի պահանջենք նրանից։ Մենք պիտի ասենք, որ մենք patriotism-ով ժողովուրդ ենք եւ patriotism-ով ոչ մի նման գլոբալ հարց երբևէ չի լուծվել։ Ինչև նույնն է, պատերազմներից հետո կրկին վերադառնալու են բանակցությունների սեղանը եւ կրկին փորձելու են դիվանագիտական ճանապարով լուծել այս հարցը։ Այսօր մենք մայրերս հատկապես կանaik պետք է ոչ թե ռազմի կոչեր հնչեցնենք, պատերազմի խարոշչություն անենք, այլ խաղաղության մասին խոսենք, ավելի քան խոսել են երբևէ։ Մենք պիտի պահանջենք, որ մեր յերիտասարտ, մեր ջահել, մեր մատղար, մեր ամփորս, մեր կյանքի տեսած պատանիների կյանքի գնով չլուծենք մեր հարցերը։ Մեր դիվանագիտության, մեր իշխանությունների, մեր պետության թույլտված վրիպումները այսօր չբարթենք մեր յերիտասարտների վրա։ Նրանց կյանքի, նրանց արյան գնով չփորձենք լուծել այս անլուծելի թվացող հարցը։ Մենք պիտի գտնենք այսօր ճանապարհը պատերազմը կանգնեցնելու պատերազմը կանգնեցնելուց հետո միայն հնարավոր կլինի սթափ եւ հանդիս մտածել գտնել պատճառները եւ լուծել այս հարցը ես գիտեմ որ շատ հայ ժողովրդի շատ զավակներ այսօր չեն համաձայնի ինձ հետ եւ հատկապես գլենդելում գտնվող մեր հայտ անտիկինները որոնք ֆեյսբուքի միջոցով այսօր փորձում են Ռազմատենչ մի իրավիճակ ստեղծել Հայաստանում փորձում են շիկացնել մտնոլորտը բայց նրանք հերու են նրանք իրավունք չունեն ես կոչ եմ անում այդ Տիկնանց այսօր չմիջամտել Հայաստանի երկրին գործերին չփորձել ավելի ավելի բարձացնել մեր իրավիճակը Խաշբեկ Միկո այս հարցը Հայաստանում ապրողների եւ Արցախում ապրողների հարցն է նրանք են ռազմաճակատի առաջի կրակիտակ նրանք են կործնում իրենց զավակներին մտածենք մեր երեխաների մասին այսօր այսքանը կհանդիպենք